Նայեք, եկեք սկսենք նրանից, որ այսօրվա քաղաքական վարչախմբի ձեռագիրն է դառել քաղաքական բանտարկյալներ ունենալը։ Հայաստանը շուտով տարածաշրջանում այդ առումով ռեկորդակիր է լինելու եւ նույնիսկ Ադրբեջանն է անցնելու, ինչքան հասկանում եմ այսօրվա քաղաքական ռեժիմը ձգտում է այդ մրցակցության մեջ էլի, ով ավելի շատ քաղաքական բանտարկյալ կունենա Ադրբեջանը թե Հայաստանը։ Նայեք, ինչ վերաբերում է այս դեպքին կապված վաղարշապատի ընտրությունների հետ, մենք գիտեք այնտեղ իսկապես դիտորդական առաքելություն ենք իրականացրել, որի ընթացքում շատ հստակ կերպով տեսել ենք այն խախտումները, որը գործող քաղաքական ռեժիմը իրականացրել եւ հարյուրավոր նմանատիպ մեր դիտողությունները ներկայացրել ենք համապատասխան բոլոր մարմիններին, թե ինչ խախտումներ են տեղի ունեցել, թե քանի անգամ, թե ոնց են մարդկանց ուղղորդում, ոնց են մարդկանց բառից բունի մասով ձեռից բռնած բերում տանում, ոնց է մարդիկ ներս մտնելով միանգամից ասում են 7 համարը ինձ տվեք, որ հենց ԿՊ-ի ներկայացուցիչներ եւ այլն, այսինքն բազմաթիվ են այս դեպքերը, 1-ը 2-ը չէ, ոնց էին հավաքված այդ ընտրատեղամասերի մոտ ուղակի ուղղորդում գյուղացիներին, հատկապես գյուղական վայրերում, ու չնայած տասնյակ ու հարյուրավոր տենց վկայությունների, որոնք կան, որոնց հիման վրա մենք համապատասխան զեկույց ենք ներկայացրել համապատասխան բոլոր մարմիններին, ոչ մի քրեական գործ չի հարուցվել։ Հիշենք, մինչև դրանից առաջ էլ շատ սկանդալային դեպք եղավ, երբ որ այդ գյուղերից մեկի տնօրենը դպրոցի մեծ կերուխում էր կազմակերպել ի պաշտպանություն գործող այդ ռեժիմի ներկայացուցին այնտեղ։ Հիշում եք, կեղծ իբրև թե քրեական գործ հարուցվեց, հիմա ու այդ մարդու նկատմամբ կեղծ ինչ որ գործ արեց ու ինքը հիմա տանն է գտնվում, նույնիսկ համոզված եմ արդեն լրիվ ազատության մեջ է։ Չնայած դա բացահայտ էր, ամբողջ ձայնագրությունները, տեսանյութերը կային։ Նորից եմ կրկնում, ու չնայած դրան, այսինքն այն գնում են իրենց քաղաքական ընդդիմադիրների նկատմամբ քաղաքական օպոնենտներն, ովքեր համարձակություն են ունենում ու քննադատելու այս ռեժիմին։ Ինչ որ կոնկրետ Խաչիկին գալիս են, որը նաև իմ համալսարանական գոլեգան եւ ընկերն է եղել, միասին աշխատել ենք, շատ պարկեշտ անձնավորություն է։ Սա էլ եմ ուզում հատուկ շեշտեմ, որը բայց այսօրվա ռեժիմի դեմ է պայքարում, որովհետեւ սա մեր հայրենիքն է, էլի, ուրիշտեղ ոչ պատրաստվում են գնալ, ոչ է ցանկություն ունեն։ Ուղղակի այսօրվա ռեժիմի նորից եմ գրում ձեռագիրն է քաղաքական բանտարկյալներ ունենալ կեղծ գործերը, որովհետեւ նորից հիշենք էլ այսօր դեկտեմբերի 30-ն է ամսի 17-ին ինչքան հասկանում ինչ-որ կեղծ խոսակցություն են ձայնագրել, որոնք ոչ Խաչիկը չի եղել խոսակցությունից ոչ մեկը, ինչքան հասկանում եմ, ու այդ թեմայով քրեական գործ են հարուցել։ Այսինքն ամբողջովին հիմնված հորինված կեղծ փաստերի հավաքագրման, ոնց որ հայտնի հիշում եք Սրբազանի, Բագրատ Սրբազանի մոնտաժված ձայնագրությունը, այսինքն մի հատ մոնտաժված դեպք էլ սա է։ Ընդդիմադիր ուժերը ինչ պետք է հակադրեն այս գործելավոճին։ Նայեք, ես կարծում եմ մի քանի հարց կա, որ ընդդիմությունը պետք է միասնական լինի։ Առաջինը դա եկեղեցու համար ի պաշտպանություն եկեղեցուն է եւ երկրորդը, ու առաջին երկրորդ պայմանական դա քաղբանտարկյալների թեման է։ Այս երկու հարցով ամբողջ ընդդիմությունը, անկախ իրենց հայացքներից եւ այլն, պետք է լինեն միասնական, որովհետեւ այս երկուսն էլ անընդունելի են։ Այս երկուսն են խոսում է սահմանադրական կոպտագույն խախտումների մասին, այն մասին, որ այս մարդիկ օրենք սահմանադրություն չեն հարգում, այն մասին, որ այս մարդիկ ուզում են իրենց քաղաքական այս ավտորիտարիզմի վերածեն բռնապետություն։ Այս սա թույլ տալ չի կարելի եւ այս հարցում ընդդիմությունը նորից եմ կրկնում, անկախ իրենց հայացքներից եկեղեցու պաշտպանության եւ քաղբանտարկյալների հարցում պետք է միասնական լինի։